Աշխարհի երգը, դեկտեմբերի 23. Տեր, աղաչում ենք քեզ, օրհնիր մեզ, և ցույց տուր այն ճանապարհը, որով կուզենայիր, որ մենք քայլեինք. Քայլեք ինձ հետ խաղաղության ճանապարհով. Ուր էլ որ գնաք, խաղաղություն տարածեք, ոչ թե խռովություն. Սակայն իմիտ ունեցեք, որ այդ խաղաղությունը պետք է լինի իմ խաղաղությունը. Երբեք մի ընդունեք այն խաղաղությունը, որ ինքնին զինադադար է չարի հետ. Մի համակերպվեք բնավ, երբ այդ նշանակում է ձեր կյանքի երգը ներդաշնակել աշխարհի երգի ու քայլքի հետ. Այդ սխալ է. Հաճախ են իմ աշակերտները սխալվել, երբ կարծել են, թե ամեն ինչ հարթ ու ներդաշնակ պետք է լինի. Ոչ, այդպես չի կարող լինել, եթե այդ նշանակում է միևնույն ժամանակ երգել նաև աշխարհի երգը. Ես խաղաղության իշխանս ասացի, որ ես եկա ոչ թե խաղաղություն բերելու, այլ սուր։